Հակոբյան համեցեք։ Նախ դիրքերի հետ քաշելու, ես պնդում եմ, որ դիրքերի հետ քաշում է եղել, կոնկրետ դիրք եմ ասում, ոսկեպարի եկեղեցու դիմացի դիրքի շրջակայքում, տեղի է ունեցել ականաձերծում, երեք երեկոյան, նույնիսկ Կիրանցում այդ ականաձերծման պայթյունների ձայները լսում են, կա մարտական հենակետ, կա միջդիրքային հատված, ականապատ, որը համարվում է այդ դիրքի պահպանության գոտի, երբ որ ականները համվում են, նշանակում է դիրքի ետ քաշում է տեղի ունենում։ Կոնկրետ մի օրինակ եմ ասում։ Գառնիկ Դանելյանը շատ մեծ ցանկություն ուներ մասնակցելու այսօրվա քննարկմանը, բայց ցավոք սրտի քրեական անցյալով հայտնի երկրապահի տարածքային կազմակերպության ղեկավարի սադրանքով այսօր հերթական անգամ ոստիկանների թողտվությամբ նոյեմբերյանում երկրապահի ՈՒԱԶ-ը, Մեղքելը, Օղրնի Վազգեր Սարգսյանի, երկրապահի ՈՒԱԶ-ը քշել է ժողովրդի վրա և այնտեղ լարված իրավիճակ էր։ Տիկին Կարապետյան, մի քանի հարց։ Ադրբեջանի հետ Հայաստանի քննարկվող փաստաթուղթը, որը պարբերաբար Երևանից գնում է Բաքու, Բաքվից գալիս է Երևան, տարբեր փորձեր արել է Հայաստանը, բայց մի արձանագրում կատարված է, որ երկու երկրների միջև սահմանազատում, սահմանագծումը սկսվում է, այդ փաստաթուղթը ստորագրելուց երկու ամիս անց։ Այդ փաստաթուղթը ձեր կուսակիցները արդեն երեք չառաջոր ասում են, վայ, ստորագրվում է, մինչև հիմա չել ստորագրվում։ Ոնց է լինում, որ չհաստատված փաստաթուղթում կա դրույթ, բայց հիմա արդեն ինչ-որ կրճոն-կրճոն հատվածներում, որտեղ Ադրբեջանն ա ուզել հիմնջալոտ, սահմանազատումը, սահմանագծումը տեղի ունենում։ Արադ Միրզյանն ասում է, գլխավ Ադրբեջանը մերժում է հետևողականորեն սահմանազատման, սահմանագծման համար հիմք ընդունել 1974-78 թվականների Սովետական Միության գլխավոր շտաբի քարտեզը։ Մենք էլ ենք տեսնում, որ Ադրբեջանը մերժում է։ Ինչ տոպոգրաֆիկ քարտեզ է, չեմ ասում, ասեք, կան տոպոգրաֆիկ քարտեզներ։ Երկու երկրները չեն համաձայնվում, ինչ քարտեզի վրա է տեղի ունենում սահմանազատում, սահմանագծում։ Բայց մեկ էլ պարզում է անորոշ հասկացությամբ, որ ի դեպ Ադրբեջանի բանակցություններում մատնանշատն է, որ որևէ հղում քարտեզի չտանք, այլ օդի մեջ ասենք քարտեզներ։ Ինչ տոպոգրաֆիկ քարտեզների հիման վրա է, որ Մեհեր Գրիգորյանի հանձնաժողովը, ձեր քաղաքական թիմը, ձեր կառավարությունը համաձայնվել է Տավուշի հատվածում կոնկրետ մի քանի հատվածներում սահմանազատում, սահմանագծում անել։ Կարող եք ցույց տալ աշխարհում որևէ երկիր, որևէ երկու երկիր, որոնցից մեկը գրավել է մեկ այլ երկրի հսկայական հատվածներ, իրար դեմ դիմած կանգնած էր, մինչև ատամները զինված ստորաբաժանումներ մարտական, ամեն րոպե թիրախավորվում են գյուղերը, ամեն րոպե թիրախավորում են մարտական հենակետերը, ու մեկ էլ այդ երկու երկիրը շատ արագ համաձայնում են կրճոն-կրճոն մի քանի հատվածներում սահմանազատում, սահմանագծում անել ու հայտարարել, որ այնտեղ կանգնած է սահմանապահը։ Երբ որ դրանից մի քանի կիլոմետր հեռու, օրինակ, նույն Կիրանցի և Բերքաբերի օրինակ ասեմ, Կիրանցում իբրս կանգնելու է սահմանապահը ավտոմատով, Բերքաբերում պոստում կանգնած են մարտական ստորաբաժանումները դեմ դիմացնել ադրբեջանական մարտական ստորաբաժանումները։ Կարող եք նկարագրել Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի սպառազինության մեջ ինչ կա, եւ ամբողջ Տավուշի հատվածում, հա, լուրջ եմ ասում, այդ որ ասեմ ինչի եմ ասում լուրջ, ամփոփեք պարոն Մանուկյան, ասեմ ինչի եմ ասում լուրջ, որովհետեւ 1916 թվականից է կարծեմ ամբողջ Տավուշի հատվածում կանգնած ադրբեջանական հանրապետության սահմանապահ զորքերի զորքերը 2016-ից կանգնած սահմանապահ զորքերը, մարտական զորքերը, իսկ մեր սահմանապահները ոչ թե գաղտնիք են բացում, դա իրողություն է, մեր սահմանապահները զինված են թեթև զենքերով, առաջում ես քանը, շնորհակալ եմ։ Պարոն Մանուկյան, 4 հարց ֆիքսեցի, առաջինը հարցրեցիք հետևյալի մասին, թե արդյոք արդեն իսկ այն արձանագրությունը, որը ստորագրվել է Հայաստանի և Ադրբեջանի միջև և խաղաղության ու միջպետական
հարաբերությունների հաստատման պայմանագիրը, ահա եթե այս երկու փաստաթուղթերի միջև հակասություն լինի կամ արդեն իսկ կա, որովհետև փոխանակվող նախագիծը իր մեջ դրույթ է պարունակում ըստ ձեզ սահմանազատման և սահմանագծման աշխատանքների մեկնարկի մասին, ինչ ենք սրա հետ անելու։ Ուրեմն ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում նրա վրա, որ մամուլի հաղորդագրության մեջ կա հետևյալ երկու ձևակերպումները։ Առաջինը, եթե հետագայում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրով կնախատեսվեն այլ կարգավորումներ, ապա կանոնակարգի համապատասխան դրույթները կհամապատասխանեցվեն տվյալ համաձայնագրով սահմանված սկզբունքներին։ Այսինքն, այս նախադասության իմաստը այն է, որ եթե, և մենք հույս ունենք, կնքվի այդ համաձայնագիրը, ավելի բարձր իրավաբանական ուժ ունի և հետևաբար ստորադաս փաստաթղթերը պետք է համաձայնեցվեն դրան։ Միևնույն ժամանակ կա մեկ այլ արձանագրում, որը հետևյալն է, որ կողմերը համաձայնել են նաև, որ մինչև սահմանազատման գործընթացի ամբողջական ավարտը, արձանագրություն նկարագրությունում նշված համաձայնեցված սահմանագծի հատվածները կհամարվեն սահմանազատված։ Այսինքն, այսօր կատարվող աշխատանքը ջուրը չի նետվի, այսպես ասած, կպահպանվի այս պայմանավորվածությունը։ Սա ձեր առաջին հարցի պատասխանը։ Երկրորդը հարցրեցիք, թե ինչ քարտեզների հիման վրա է այժմ տեղի ունենում գործընթացը։ Այս հարցի պատասխանը հնչել է Փակնիստում, թե որ քարտեզներին հողում կատարելով է հարցրեցիք, կրկնեմ հիման։ Փակնիստում նշվեց քարտեզների երկու ինտերվալ և նշվեց, թե ինչու դրանք միմյանց փոխլրացնելով Հայաստանը պետք է օգտագործի այդ երկու ինտերվալի քարտեզները։ Նիստին ներկա է եղել, թե ոչ։ Այսքանով սահմանափակվեմ, նիստը դրա համար էր փակ, որ ամենայն մանրամասնությամբ մարտավարությունը Հայաստանի կիրառած քարտեզների օգտագործման, անհրաժեշտություն չկա, շատ բաց առաջարկում եմ, որպիսի հայտ գրեք, գուցե հնարավոր լինի ազգային ժողովի պատգամավորի համար, ով ստորագրել է համապատասխան գաղտնիության հասանելիության փաստաթղթերը։ Հա, ուրեմն չեք կարող տեսնել։ Հա, ցավում եմ ձեզ համար։ Հաջորդ հարցը։ Ինձ հարցրեցիք, արդյոք կարող եմ անվանել մեկ այլ երկիր, որը այսպիսի հարաբերության մեջ է իր հարևանի հետ։ Ես չեմ կարող անվանել այդպիսի մեկ այլ երկիր, եթե դուք կարող եք անվանել, ապա ես այդ երկրների կառավարություններին խորհուրդ կտամ անել այն, ինչ անում է հիմա Հայաստանը։ Եվ վերջինը, ասեցիք, արդյոք ես կարող եմ նկարագրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպառազինության արսենալը, սահմանապահ ուժերի սպառազինության արսենալը, ոչ, չեմ պատրաստվում դա անել, շնորհակալ եմ։ Տիկին Կարապետյան, այլ երկրի անուն, ես էլ չեմ կարող տալ, իսկ այլ երկրներում այն ինչ որ անում է Հայաստանի կառավարությունը, այդ նորմալ երկրներում առաջին իսկ պահից դատախազը կալանքի որոշում է տալիս հայրենիքի անվտանգությունը, երկրի անվտանգությունը վտանգող ղեկավարությանը։ Իսկ անուն չեմ կարող տալ, որովհետև չկա որևէ երկիր, որ խելագարության աստիճան ղեկավարություն ունենա, երբ որ մի դիրքում մարտական հերթապահություն է, կողքի դիրքը հանձնի դիմացի երկրին, այնտեղ էլ կանգնեցնի թեփ զենքերով զինված սահմանապահի, երբ որ այդ չկա որևէ այլ խելագար կառավարություն, որը ջերմուկում, ներքին հանդում, վարդենիսում օկուպատված տարածքներ ունենա ու այդ երկրի իշխող խմբակցությունը առավոտվանից գիշեր փորձի սեփական ժողովրդին վախեցնել պատերազմով ու համոզել, որ դա մեր տարածքները չեն, ուրիշի տարածքներ են, բայց արդեն ելույթում դրանք անդրադառնում։ Արձագանք ունեք, Տիկին Կարապետյան։ Դե բովանդակային չեմ կարծում որևէ բան ասված, որին արձագանք եմ, բայց մեկ ուրիշ առաջարկ ունեմ։ Այդ դեպքում անհրաժեշտ է այս հայտարարության վերնագիրը թերևս փոխել և այն վերանվանել, օրինակ, հայ-ադրբեջանական հակամարտության շարունակության մասին և ռուս և հապկ խաղապահների Հայաստանում տեղակայման մասին հայտարարություն։ Շատ լավ, այսօր բայց հետագայում ընդդիմությունը գուցե հնարավորություն ունենա այդ նախագիծը շրջանառելու, պարոն Ռուստամյան, խնդրեմ հարցունեք։